Էս հերը տուր ա։ Այսօրվա տան մի կտոր հացը պետք է ես վաստակեմ։ Դե մնա աստեղ, ես գնացի։ Ո՞նց գնացիր։ Այսօր ես եմ ասում աշխատանքը ոնց ենք բաժանում։ Դու սպասարկում ես հաճախորդներին, պետք եղած դեպքում թռնում ես պահեստից ապրանք ես բերում, իսկ ես կանգնում եմ դրամարկղի մոտ։ Չես երևում այդտեղ։ Ավելի վատ քո համար, դրամարկղի մոտ էլ դու կկանգնես։ Էս եկած չեկած հրամաններ ես տալի։ Բա գիտես խեղճ գառնիկն եմ, կանչես գործի ու թռնես։ Լևոն ջան, ցավդ տանեմ, չեմ կարա մնամ, աղջկա հետ հանդիպման եմ։ Արի սենց պայմանավորվենք։ Դու մնում ես խանութում աշխատում ես, ես էլ քեզ հենց ստեղ հանդիպում եմ կազմակերպում տարբեր աղջիկների հետ։ Պայմանավորվեցինք։